Crystalline, համով ջուր, պատմական աղբյուրից։ Արգելի գործընկերներ, եւս մեկ իրադարձան եմ ուզում անդրադառնալ 3 Երևանի Զվարթնոց օդանավակայանից առաջին փորձնական թռիչքը տեղի ունեցավ Մարտատար Ինքնաթիռի դեպի Կապանի Սյունիք օդանավակայան։ Պարոն Սանոսյան, ինչ տպավորություններ եւ ինչ պլաններ ունենք, ոնց են գնահատում փորձնական տեխնիկական թռիչքի արդյունքները։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս ուղղությամբ մենք որոշ աշխատանքներ իրականացրել էինք, բայց փետրվարի 28-ին Կոմիտեում ձեր գլխավորությամբ տեղ ունեցավ խորհրդակցություն, որի ժամանակ հանձնարարեցիք արդեն հստակ այս ուղղությամբ աշխատանք տանել, և մոտ 1.5 ամիս աշխատելուց հետո մենք ունեինք բոլոր սխեմաները, որից հետո գործընկերները արդեն եղանակային և այլ գործոնները հաշվի առնելով 3 իրականացրել ենք թռիչքը։ 2 հիմնական նպատակ կար, մեկը նախ Երևանից Կապան թռիչքուղու ուսումնասիրությունն է, երկրորդը հենց բուն օդանավականին մոտեցող վայրեջքների և թռիչքների սխեմաների փորձարկումները, որոշ դեպքերում երկրորդ պտույտից հետո փորձել, իջնել և այլն, բոլորը կարծում եմ բարեհաջող ընթացել է, առաջի գնահատական այդպես է, մոտ 2 ժամ աշխատել են օդանավականի հարակից տարածքում, 13 նման մոտեցումներ են տեղ ունեցել, 6 անգամ նաև վայրեջքներ և թռիչքներ, 2 անգամ երկրորդ մոտեցումներ, թռիչքուղու ուղղությամբ հիմնական այնինչ գրասենյակային առումով իրականացվել է, կարծես համընկել է, մի հատված ենք ունեցել, որտեղ մոտ 2 րոպե ինքնաթիռը որոշ սարքավորումներով չի նկատվել, որը տեխնիկական է, և այդ հենց դա էլ ուզում էինք հասկանալ, որպեսզի հետագայում այդ ուղղությամբ մեր ալեավակ և այլ սարքավորումները շտկենք։ Ընդհանուր առմամբ բավական դրական են գնահատում, մեր նպատակն է, որ հիմա վերլուծել այս տեղ ունեցածը, թռիչքը տևել է ընդ որում 46 րոպե, եթե մենք կանոնավոր սկսենք ունենալ թռիչքներ, կարծում ենք ավելի 4-5 րոպե ավելի կարճ կտևի, որովհետև սա փորձնական էր, մի քիչ ավելի դանդաղ էր ընթացքը, կվերլուծենք 2-3 շաբաթ, որից հետո մնացած գործընթացները կփորձենք իրականացնել։ Այսինքն մնացած գործընթացները մեր խնդիրն է ապահովել կանոնավոր չվերթներ իրականացումը Երևանից դեպի Կապան, հենց հիմա դրա վրա ենք աշխատում, ճիշտ է։ Հիմա այս վերլուծությունների արդյունքում չի բացառվում նորից տեխնիկական փորձնական թռիչք իրականացնելու կարիք լինի, նույն իմ նշած այդ թռիչքուղու ուղղությամբ սարքավորումներ կփոխվեն, նավիգացիոն և այլն, որից հետո նորից կփորձակենք, որ ամբողջ ընթացքում ինքնաթիռը ռադարներից տեսանելի լինի։ Խնդիր կա նաև փորձել հասկանալ տեխնիկապես ինչպես կազմակերպել, քանի որ սա ներքին թռիչք է, և Զվարթնոցում, և տեղում ինչպես կազմակերպել, որտեղ անձնագրային որոշակի գործառույթները պետք է հասկանալ։ Օդանավակայանը մեծ հաշվով պատրաստ է Կապանի թռիչքները ընդունելու, և այո, մեր հիմա նպատակն է այս ամենը ավարտելուց հետո գնալ նրան, որ ունենան կանոնավոր